Ռեժիսորը Հրաչ Քեշիշյանն ու կինը Լուսին Սահակովան ամուսնացած են արդեն 25 տարի եւ այդ առիթով Հրաչ Քեշիշյանն Instagram-ի դեպքում հրապարակել է լուսանկարներ եւ մակագրել է. Մեր ընտանիքը 25 տարեկան է ու ես շնորհակալ եմ այս 25 տարիների ամեն օրվա համար։ Հեշտ, բարդ, սովորական, ուրախ, ոչ այնքան հրաշքով լեցուն, աղմկոտ ու լուր։ Շնորհակալ եմ, որ մենք մի օր ուղակի որոշեցինք միասին լինել։ Մենք միասին ենք մի ողջ կյանք 25 ու ավելի։ Մենք ենք այնպիսին, ինչպիսին կանք մեր տղերքով, մեր հարազատ մարդկանցով, մեր ընկերներով ու մեր ստեղծած աշխարհով։ Շնորհակալ եմ, Լյուս Լույս, գրել է ռեժիսորը։ Thank you.